դուք ավելի վարկաբեկված եք, քան ես, որովհետև դուք այդպես եք ներկայացնում։ Երբ որ ժողովրդի մեջ հարցնեք, ժողովուրդը այլ բան է ասում, իսկ դուք այլ բան եք ասում։ Այլ որ դուք վարկաբեկված չլինեիք, այդպես չեք ներկայացնի։ Քանի որ դուք նախկին հանրապետական ուսանողության անդամ եք եւ այս անգամ արդեն աշխատելու եք այլ քաղաքական ուժի, Բարձավաճ Հայաստանի համար, ձեզ համար այս հարցում դժվար չէ քաղաքական թիմ փոխել, ճամբար փոխել։ Ես ընդհանրապես ինձ կուսակցական չեմ դասել, թեկուզ այն ժամանակ, երբ որ հանրապետական եմ եղել։ Հիմա էլ ես ինձ կուսակցական չեմ դասում, ես ինձ ավելի ոգևորին մոտ եմ դասում, քան կուսակցական պատկանելությանը։ Բարգավաճի ոգևորին մոտ է, հա։ Ես հիմա կուսակցական չեմ։ Դուք նեղացած եք դուք հանրապետականից։ Ես ոչ մեկից նեղացած չեմ, ոչ մեկից։ Ես ոչ մեկից նեղացած չեմ։ Աստված իրեն բարին տա, բոլորին բարին տա, ձեզ էլ բարի տա, մի քիչ համերաշխ եղեք, համբերատար եղեք,